Բարի կեսօր, դուք դիտում եք ՄԱՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Վենետիկի հանձնաժողովի կողմից ապա օլիգարխացման և դատաիրավական բարեփոխումների վերաբերյալ հանձնարարականներից հետո այժմ խորհրդարանը սպասում է ԵԱՀԿ ԺՀՄԳ-ի հանձնարարականներին, ինչից հետո կշարունակվի օրինագծերի քննարկումը։ 4 ամիս սպասելուց հետո հայտնի է Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը։ Իշխող թիմը պնդում է, որ ստացել են տեխնիկական ուղումներ կապված ապա օլիգարխացման հետ, իսկ ընդդիմությունը հանձնաժողովի գնահատականներում կոշտ ու քննադատական ուղերձներ է տեսնում։ Ըստ Վենետիկի հանձնաժողովի, ապա օլիգարխացումն այնպիսի երկրի համար, ինչպիսին է Վրաստանը, պետք է լինի առաջնային այն բանի համար, որ այն դառնա ժողովրդավարական երկիր։ Վենետիկի հանձնաժողովից նշում են, որ ապա օլիգարխացման խնդիրը համակարգային է և խնդրի լուծման համար գոյություն ունի մի քանի մոտեցում։ Հանձնաժողովը խոսում է երկու համակարգային և անհատական մոտեցումների մասին, իսկ ինչ վերաբերում է դատաիրավական բարեփոխումների նախագծին, ապա ըստ Վենետիկի հանձնաժողովի որոշ նկատառումներ կրկին մնացել են ուժի մեջ, այդ թվում արդարադատության բարձրագույն խորհրդում կորպորատիզմը և անձնական հարցերը վերացնելու առաջարկն ու խորհրդի հիմնարար բարեփոխումը։ Եվրախորհրդարանում քննարկվել է Վրաստանում ստեղծված իրավիճակը։ Բանավեճին ելույթ է ունեցել ընդլայնման հարցերով եվրահասակատար Օլիվեր Վարհեին, որը դրական է գնահատել օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի հետ կանչումը և ասել, որ այն դրական ու հուսադրող ուղերձ է։ Նրա խոսքով Վրաց ժողովուրդը ևս մեկ անգամ ցույց է տվել իր հավատարմությունը ժողովրդավարությանն ու եվրոպական արժեքներին։ Օլիվեր Վարհեի պարզաբանմամբ բարեփոխումների և Եվրահանձնաժողովի կողմից սահմանված հանձնարարականների ուղղությամբ աշխատանքները պետք է շարունակվեն։ Նման կոչով հանդես են եկել նաև բանավեճին մասնակցող մյուս պատգամավորները։ Զրույցի ժամանակ անդրադարձ է կատարվել Միխեյլ Սաակաշվիլու առողջական վիճակին, իշխանությանը կոչ է արվել ապահովել Սաակաշվիլու պատշաճ բուժումը։ Եվրախորհրդարանի պատգամավորները խոսել են նաև Վրաստանում օրենքի գերակայության ամրապնդման անհրաժեշտության մասին։ Միջկարգ ընդդիմադիրների գնահատմամբ Եվրախորհրդարանի քննարկումները ևս մեկ անգամ ցույց են տվել, որ Եվրոպան կանգնած է Վրաց ժողովրդի կողքին։ Նրանց խոսքով բանավեճը ևս մեկ անգամ ապացուցել է, որ օրենքը ռուսական է և խաթարում է Վրաստանի առաջընթացը։ Ընդդիմությունը միաձայն պնդում է, որ այժմ հիմնական նպատակը Եվրամիության թեկնածու երկրի կարգավիճակի վերաբերյալ տրված հանձնարարականների կատարումն է։ Ազգային շարժումը հայտարարում է ցույցերի մասին, իսկ առանձին ուժեր չեն բացառում միմյանց հետ համագործակցությունը ընդհանուր նպատակին հասնելու համար։ Խորհրդարանական մեծամասնությունն այլ կարծիք ունի։ Ըստ իշխող թիմի, ընդդիմության ծրագրերը կործանարար են և ծառայում են երկրում խառնաշփոթ ստեղծելու։ Վրաստանի, Էստոնիայի և Լիետովայի նախագաների հեռախոսազրույցի գլխավոր թեմաներն էին Վրաստանի եվրոպական ուղին և եվրոպական հանձնարարականների կատարումը։ Այս մասին Սալոմե Զուրաբիշվիլին գրել է իր Թվիտերյան էջում։ Ալարկարիսը հաստատել է իր աջակցությունը Վրաստանի եվրոպական ճանապարհին, ճանապարհ, որը Վրաց ժողովրդի պատմական ընտրությունն է, գրել է Վրաստանի նախագահը։ Հրապարակվել է նաև Էստոնիայի նախագահի հայտարարությունը, որտեղ կարդում ենք. Վրացի ժողովուրդն ընտրել է իր ճանապարհը և այն գնում է դեպի Եվրոպա։ Կարևոր է շարունակել աշխատանքը Եվրոպական հանձնաժողովի կողմից ներկայացված 12 առաջնահերթ բարեփոխումների շուրջ։ Վրաստանի նախագահի զրույցի մասին գրել է նաև Լիետովայի նախագահը։ Նախագահ Զուրաբիշվիլու հետ քննարկել ենք Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունները։ Նրան վստահեցրել ենք, որ Լիետովան աջակցում է Վրաստանի եվրոինտեգրման ջանքերին։ Լիետովան պատրաստ է օգնել Վրաստանին անհրաժեշտ բարեփոխումների ճանապարհին, գրել է Լիետովայի նախագահ Գիտենաս Նաուսեդան իր Թվիտերյան էջում։ Օրվա մյուս թեմաների մասին մայրաքաղաքի քաղաքապետը ներկայացրել է Թբիլիսիի պատմական թաղամասերում կիսավեր շենքերը փոխարինելու ծրագիրը։ Այն ներառում է երկու ուղղություն՝ Թբիլիսիի զարգացման հիմնադրամի հետ պայմանավորվածության հիման վրա բիզնեսին հնարավորություն է տվում փոխարինել հին շենքը նորով, որպեսզի պահպանվի մշակութային ժառանգությունը, իսկ երկրորդ ուղղության համաձայն բնակիչները կունենան շենքը վաճառելու նպատակով տունն աճուրդի հանելու հնարավորություն։ Թբիլիսիի քաղաքապետարանն էլ կօգնի ընթացակարգային հարցերում։ Նշվել է, որ կարևոր է սեփականատիրոջ շայերի և մշակութային ժառանգության հուշարձանի կարգավիճակ ունեցող շենքերի արտաքին տեսքի պահպանումը։ Ռուսական ինքնաթիռը Սևծովի վրայով բախվել է ամերիկյան անօթաչու թռչող սարքին, միջադեպը տեղի ունեցել մարտի 14-ին միջազգային օթային տարածքում։ Ամերիկյան հետախուզական անօթաչու թռչող սարքը վայրեջք է կատարել Ղրիմից արևմուտք գտնվող Սևծովում, իսկ միջադեպին մասնակից ռուսական Su-27 ինքնաթիռը թռչում էր դեպի Ղրիմ։ Ամերիկացի զինվորականների կարծիքով ռուսների վտանգավոր և ոչ պրոֆեսիոնալ պահվածքն է հանգեցրել Su-27 տեսակի ինքնաթիռի և ամերիկյան անօթաչու թռչող սարքի բախման պատճառը։
Miscomiți ne-am cer cum în măscoam te înunțața e pentru un vor american în tăciut cioc sar nic nire negoțanvel. Mice depi mas inte cuțiunan mica pe saortfele nehaga Joe Bidenin. Իսկայժմ Ուկրաինայում շարունակվող պատերազմի մասին պաշտպանության նախարարության տվյալներով ռուս զինվորականները կրկին փորձում են գրավել Բախմուտը։ Քաղաքի համար պայքար շարունակվում է, մի քանի քաղաքների մոտ ռազմական գործողություններ են ընթանում։ Ուկրաինայի նախագահ զորահրամանատարների հերթական հանդիպումն է անցկացրել, որից հետո ասվել է, որ Ուկրաինայի իշխանությունները շարունակելու են պաշտպանել Բախմուտը։ Հաղորդվում է նաև, որ Ռուսաստանի կողմից բռնագրաված Մելիտոպոլ քաղաքում ավտոմեքենա է պայթել, զոհվել է բռնազավթի ռեժիմի ազդեցիկ ներկայացուցիչ կան նաև վիրավորներ։ Ռուսական ուժերը շարունակում են օդային հարվածները։ Երեք ողջերվա ընթացքում Ուկրաինայի ողջ տարածքում 4 անգամ օդային դագնապ է հայտարարվել։ Ուկրաինայի նախագահն իր ամենօրյա ավանդական ելույթում ևս 1 անգամ նշել է, որ ուկրաինացիները միասնական են ու հաղթելու են։ Լեհաստանն առաջիկա 1.5 ամսվա ընթացքում հնարավոր է Ուկրաինային MiG-29 կործանիչներ մատակարարի։ Այս մասին հայտարարել է Լեհաստանի վարչապետ Մատեուշ Մորավիեցկին։ Ավելի վաղ Լեհաստանի նախագահ CNN հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել էր, որ Վարշավան հնարավոր է Ուկրաինային փոխանցել MiG-29 կործանիչներ, որոնք չեն օգտագործվում։ Դրան զուգահեռ ռազմական մեկնաբանների Լեհաստանն արդեն անցյալ տարի Ուկրաինային է փոխանցել խորհրդային մի քանի կործանիչներ։ Պաշտոնական տեղեկատվության համաձայն Լեհաստանն ունի 29 միավոր MiG-29 ինքնաթիռ։ Եվրամիությունն Ուկրաինայի աջակցության հիմնադրամը հասցրել է 2 միլիարդ եվրոյի։ Որոշման մասին հայտնի է դարձել բլոգից, որը հրապարակել է Եվրամիության արտաքին քաղաքականության գրասենյակի ղեկավար Ժոզեֆ Բորելը։ Նրա խոսքով խաղաղության եվրոպական հիմնադրամի ծավալը կկազմի 7 միլիարդ 9 միլիոն եվրո։ Այսօր այսպես կոչված Ռամշտայն բազայում նախատեսված է հանդիպում, որտեղ ԱՄՆ-ն և նրա գործընկեր երկրները կքննարկեն Ուկրաինայեն ռազմական աջակցության շարունակականությունը։ Վերադառնալով Վրաստան, տեղեկատվական ցանցերի կենտրոն ՍՊԸ-ն սահմանադրական դատարանում Վրաստանի խորհրդարանի նկատմամբ հայց է ներկայացրել։ Կենտրոնի ներկայացուցիչները հակասահմանադրական են համարում ընդրական օրենսգրքի 50-րդ հոդվածի 2-րդ և 5-րդ կետերը, որոնցով ինտերնետային լրատվամիջոցներում արգելվում է քվեարկության օրվանից 48 ժամ առաջ և մինչև քվեարկության ժամը 20:00-ին հրապարակել սոցարցումների արդյունքները։ Սահմանադրական հայցի հեղինակները նշում են, որ երբ արգելքը չի ազդում սոցիալական ցանցի վրա, երբ ինտերնետ տարածքը բացարձակապես ազատ է, անհնար է դառնում պաշտպանել ընտրողներին համացանցային տարածքում տեղեկատվական մանիպուլյացիաներից։ Իգիտություն գործը կքննի սահմանադրական դատարանի պլենումը։ Եվ այս թողարկում վերջում սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ մեկնարկել է սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային շաբաթյակը։ 6 կարգավորող գերատեսչությունների կազմակերպմամբ քննարկվում են իրականացված բարեփոխումները, ձեռքբերված արդյունքները, առկա մարտահրավերները և իրականացման մեխանիզմները։ Հանդիպումն անցկացվում է պանելային քննարկման ձևաչափով, որին մասնակցում են նաև գործարար ոլորտի և քաղ հասարակության ներկայացուցիչները։ Այժմ համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, իսկ մոամբային արդեն կարող եք հետևել ժամը 18:00-ից։